Այն, որ 2008-ի մարտի 1-ին նախագահական ընտրությունների արդյունքների դեմ բողոքող քաղաքացիների խաղաղ հավաքը ճնշելու և ցրելու գործընթացին նաև բանակն է մասնակցել, ընդգծում են ոչ միայն միջազգային փորձագետները, այլև գործը քննող հատուկ քննչական ծառայությունը։ Ազատության հետ զրույցում որոշ մանրամասներ էլ հայտնում է այդ օրերին Գորիսի Կայազորի ռազմական ոստիկանության պետ, իսկ հետո 2008-ի սեպտեմբերից Հայաստանի ոստիկանության զորքերի մարտական գծով հրամանատարի տեղակալ Հաշոտ Վանյանը։ Ավելին նա պնդում է, թե բանակը փակել է ոստիկանության թողած միջանցքները, որոնցով ցույցի մասնակիցները կարող էին դուրս գալ։ Զինված ուժերը հատուկ օպերացիայի այդ տարածքը իրենք շրջափակել են մի օղակ են ստեղծել, եւ այդ օղակի մեջ, այդ օղակից չեն կարողացել դուրս գան ոչ զորքերը, ոչ ժողովուրդը, եւ ստացվել է այնպիսի պայմաններ, որ ստիպված են եղել արդեն բախում լինել, որովհետև ոստիկանության զորքերը եւ ոստիկանությունը հետևից ունեցել են բանակը, դիմացից ժողովուրդն ա եղել, ժողովուրդը հետևից ունեցել է ոստիկանության զորքերը, դիմացից ոստիկանության զորքերը, հետևից բանակը, եւ ինչ է կատարվել, բանակը կրակել է օդ, եւ ժողովուրդը տեսնել է, որ հետևից կրակում են, ստիպած ա եղել գնալ ոստիկանության զորքերի վրա։ Իսկ ոստիկանության զորքերը չկարողանալով վերադասավորվել, ունեցել է արդեն պրոբլեմներ, նահանջի հետ կապված, ունեցել են վիրավորներ, ոչ միայն ժողովուրդը, այլ ոստիկանության զորքերն էլ, եւ այդ վիրավորներին չեն կարողացել մի որոշ ժամանակ դուրս բերել մասսայական այդ անկարգությունների տարածքից։ Ոստիկանության նախկին պաշտոնյան երկու վարկած է առաջ քաշում, թե ինչու է իր խոսքով արտակարգ դրություն հայտարարվելուց հետո բանակը փակել ոստիկանության հատուկ օպերացիայի ընթացքում բաց թողնված միջանցքները։ Սա կամ շատ լավ ծրագրված օպերացիա էր, որը որ արվել է դիդմամբ, որ բախում ոստիկանության զորքերը եւ ժողովուրդը, որը որ ունեցել են բախում, որպեսզի այդ բախման տարածքը փակեն եւ ոչ մեկ հնարավորություն չունենա այդ տարածքից դուրս գա։ Նախորդ պլանավորած, որպեսզի ինչքան հնարավոր է ավելի զոհլնի եւ վիրավոր։ Ինձ թվում է այդպես, կամ էլ գիտելիք ընդհանրապես չեն ունեցել, որ կարող է փակ տարածքում, երբ որ կան բախում ժողովրդի եւ ոստիկանության զորքերի մեջ, որ հնարավոր պետք չի եւ իրավունք չունեն փակել տարածքը չթողելով միջանցքներ։ Գործը քննող հատուկ քննչական ծառայությունը մի շարք պաշտոնական հաղորդագրություններում պնդել է, որ 2008-ին խախտվել է սահմանադրությունն ու հաստատվել ռազմական դրություն, իսկ զինված ուժերն օգտագործվել են խաղաղ հանրահավաքների մասնակիցների դեմ։ Սահմանադրական կարգի տապալման մեջ մեղադրվող մարտի 1-ի գործով գլխավոր մեղադրյալ Ռոբերտ Քոչարյանի փաստաբանները բազմիցս են պնդել, որ զինուժի օգտագործումը ապօրինի չի կարող համարվել, ընդգծելով, որ օրենսդրությունը թույլ է տալիս զինված ուժերն օգտագործել զանգվածային անկարգությունները ճնշելու նպատակով։ Աշոտ Վանյանն ասում է, լինելով ոստիկանության զորքերի մասնագետ, կարող է փաստել, որ փաստաբանները գուցե ինչ-որ բան շփոթում են։ Անդրադառնալով բանակի մասնակցությանն, ընդգծեց, բանակում ծառայողները սովորում են շարային քայլել ու կրակել, ինչն էլ արել են։ Զինված ուժերի մեջ մտնում են նաև ոստիկանության զորքերը։ Ոստիկանության զորքերը հանդիսանում են ոստիկանության զինված ուժերը եւ զինված ուժերի մի մասնիկը, երևի իրանք դա են շփոթել։ Իսկ բանակի մարտական պատրաստության ծրագրի մեջ չկա ոչ մի դասընթաց եւ ոչ մի ժամ հասարակական կարգի ապահովման համար։ Օրինակ, ես մի բան ասեմ ձեզ, եթե մի մարդ ամբողջ կյանքում սովորում է կրակել եւ շարային քայլել, հասարակական կարգի ապահովման ժամանակ ինքը պետք է կամ կրակի, կամ շարային քայլի, կոպիտ եմ ասում ձեզ, ինչը նաև եւ իրենք արել են, իրենց տարել են այնտեղ կադրից, եւ հիմա իրենք օդ են կրակել, բայց օդ կրակել հասարակական վայրերում, ուրեմն քաղաքում, բնակավայրերում արգելվում է։ Աշոտ Վանյանի կարծիքով Արցախից Հայաստան զորք բերողը պարտավոր էր իմանալ, որ նրանք իրավունք չունեն մասնակցել հասարակական կարգի պահպանմանը։ Ով որ այդ զենքը զինծառայողներով տեղափոխել է Հայաստան, պետք է քաջատեղյակ լինեն,
որ ուրեմն հասարակական անկարգությունների զսման ժամանակ արգելվում է զենք կիրառել, եթե կիրառողից զատ կարող են այլ մարդիկ տուժել։ Սա ես հղում եմ անում ոստիկանության մասին օրենքի 32-րդ հոդվածին։ Հեղափոխությունից հետո պետական վերահսկողական ծառայության պետի խորհրդական նշանակված Աշոտ Վանյանն ավելի վաղ ազատության հետ զրույցում նշել էր, որ 2008-ին ինքնանձամբ դիմավորել է Արցախից Հայաստան բերվող զինծառայողներին։ Հատուկ քննչական ծառայությունից հետաքրքրվեցինք, արդյոք Վանյանը ցուցմունք է տվել այս հայտարարությունների կապակցությամբ։ Ծառայությունից տեղեկացրին, մեջբերում եմ, այդ տվյալներն արդեն իսկ բավարար չափով հիմնավորված են այլ ապացույցներով, որոնք առկա են 2008-ի մարտի 1-ին եւ 2-ին Երևանում տեղի ունեցած իրադարձությունների վերաբերյալ հատուկ քննչական ծառայությունում քննվող քրեական գործից անջատված եւ դատարան ուղարկված գործում։ Մեջբերման ավարտը